Արագ ու անվրեպ, մոտ ու վճռական, այսպիսին են հատուկ ստորաբաժանման մարդիկները։ Թե ովքեր են իրականում դիմակի տակ քողարկված անձինք, անհնար է իմանալ, բայց մի բան հայտնի է, նրանց համար անհնարին ոչինչ չկա։ Կրակահերթն արձակված է, թիրախները ոչնչացված։ Զորադաշտում մարտավարական պարապմունքներ են անցկացվում հատուկ նշանակության խմբի տղաները։ Նրանք պարզապես հրաձիգներ չեն, հատուկ ջոկատայիններ են, որ գործում են միայն խմբերով, առաջադրանքը կատարում մեկը մյուսին փոխլրացնելով ու միմյանց թիկունք պաշտպանելով։ Հետախուզական ստորաբաժանումների ծառայությունը ինքը իրենց արդեն լիքը բարդություններ է ներկայացնում։ Չնայած ինքը ինչքան էլ բարդ է, շատ հետաքրքիր է անցնում առօրյան։ Հետախուզի կյանքը հոգեվիճակ է, որը միանգամից մարդը չի ունենում, ընթացքում է ձեռք բերում ուսուցանվելուց և այս ամենիջի մեջ ապրելով դառնում է իրանը։ Ըստ նախորոշված սցենարի, հատուկ ջոկատայինները շարժվում են դեպի նպատակակետ շինությունը, խմբի հրամանատարն է ղեկավարում առաջադրանքի կատարումը։ Գրեթե անձայն միայն գլխի ու ձեռքերի մի քանի հստակ շարժումով տղաները ներդաշնակում են գործողությունները և բոլոր անհրաժեշտ նախապատրաստություններից հետո միաժամանակ կրակ արձակում։ Խումբը իր առաջադրված խնդիրը կատարեց երազանց վիճակում, հետախույզի պարտքն է, որպեսզի իր առաջադրված խնդիրը ցանկացած օրվա և ցանկացած եղանակին և ժամին կատարել երազանց մակարդակով։ Իմ կարծիքով պետք է հետախույզը միշտ պատրաստ լինի ցանկացած րոպեի, ցանկացած վայրկյանի գործել նման կերպով, հանդուկն և առաջ։ Հիմնականում զորախաղերի ժամանակ օգտագործումը արտերկրի և մեր ունեցած արդեն փորձը համադրում ենք կատարում, որից անում ենք եզրակացություններ, ըստ այդ եզրակացությունների կազմակերպում ենք մեր առօրյա պարապմունքներն ու գործողություններն ու ծառայությունը։ Յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ իր կյանքով կարող է ցանկացած բայի փրկել եւս 3-ի եւս 4-ին, ինչպես նաեւ 10-ի կյանք։ Մեր պարտքն է, որպես հետախույզ, որպես հայրենիքի պաշտպան լինենք գերազանց պատրաստված վիճակում, ոչ թե լավ կամ գոնե բավարար, միայն լինենք գերազանց վիճակում։ Մասնագիտական կարողությունների կատարելագործում, դիմասկունության և կամքի ամրապնդում։ Հատուկ ջոկատայիններից օրական մի քանի ժամ է պահանջվում գերազանց մարտավիճակում լինելու, անընդմեջ նորանոր մարտավարական հնարքներ սովորելու և դրանք անհրաժեշտության դեպքում կիրառելու համար։ Արդեն գրեթե 2 տարի ծառայության մեջ եմ, ծառայության ցկտումը միշտ փոքրուց եղել է իմ մոտ։ Հատուկ ջոկատը տարբերվում է մնացած ստորաբաժանումներից իր ծառայության բերումով, մեր պատրաստակամությամբ, մեր առօրյա գործունեությամբ և արդեն մենք մեր կորսի մեջ հմտացել ենք, պատկաստենք մեր վերադրված բոլոր խնդիրների կատարման։ Հատուկ ջոկատային լինելը հատուկ առաքելություն է, ամենաբարդ ու դժվարին առաջադրանքները պետք է կատարել աննկատ, միշտ մնալով ստվերում, ինչը սակայն չի խանգարում մեր զինծառայողներին առավելագույնը անելու և ծառայությունը բարձր մակարդակով իրականացնելու համար։ Թույլ կամքից էլ մարդի կյանքում երբեք չի կարելի առնել հատուկ ջոկատային, շատ կարևոր և լուրջ ծառայություն է, քանի որ ինչ է իզորու չէ այլ զորատեսակներին, պետք է կարողանա կատարել հատուկ նշանակության ջոկատի մարդիկը։ Հայրենասիրությունը նաև սկսում է իր կողքը կանգնած ընկերոջ հանդեպ սիրուց և հոգատարությունից։ Ցանկացած խնդիր կատարելուց ամեն մարդ, ամեն զինծառայող գիտակցում է, որ իր կողքը իր ընկերն է, իր ընտանիքի մի անդամն է։ Ընդհանուր գործ կա, ընդհանուր խնդիր կա, և բոլորը նվիրված են այդ խնդրի կատարելուն, մեկը մյուսին թեև ու թիկունք լինելուն։ Միշտ միասնաբար, միշտ թեև ու թիկունք, սա սկզբունք և անխախտ հրամայական է այս ստորաբաժանման յուրաքանչյուր զինծառայողի համար։ Նրանց հավատամքը մեկն է՝ հանուն հայրենիքի և առանց փառքի իրավունքի։ Լաուրա Մամյան, Հովհաննես Գրիգորյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ